Բարի երեկո ժողովուրդ ջան։ Հազիվ ժամանակ գտա, մի հատ տեսանյութ նկարահանեմ, կարծիքս հայտնեմ տարբեր իրադարձությունների հետ կապված։ Սկսեմ Եղեռնից։ Ուրեմն, լսեցի Կտրիչ Ներսիսյանի, ԿԳԲ-ի հետ մնացորդի հարցազրույցը, շատ հուզված հարցազրույցը Եղեռնի հուշահամալիրի մոտ։ Ու տեսա, թե ոնց թռավ, բառից բուն իմաստով թռավ լրագրողների հարցերից։ Մի հատ լսենք։ Չի պատասխանել, հարցազրույց չենք տալիս, խնդրում եմ, չեմ ուզում, բայց հիմա դուք ճանապարհը բացարեք։ Ես այս են։ Որ դուրս էիք բերել, դրա ինչ նշանների չէիք որոշել հիմա հանեք, որտեղ անցած տարի կարծես թե չկար։ Ինչ նպատակ ուներ։ Դա գոնե կբացատրեք, հասկանանք ինչի մասին է խոսքը։ Պատասխանի մեր լուսավորատը։ Վեհափառ Տեր, Նիկոլ Փաշինյան։ Ուրեմն լրագրողների բոլոր հարցերին, իհարկե, Կտրիչը չի ուզում պատասխանի, ուզում է թռնի, այնտեղ կարծես չորս կողմից հոշոտ են լրագրողները, որովհետև լիքը հարցեր ունեն, որի պատասխանները չունեն։ Վերջապես լրագրողները սկսեցին հարցեր տալ Կտրիչ Ներսիսյանին։ Հուսամ չեք փոշմանի, որ նման քայլերի եք գնում ու կշարունակեք։ Ուրեմն ի՞նչ ա պատասխանում Կտրիչ Ներսիսյանը, երբ որ լրագրողը ուղիղ հարց ա տալիս, որ այդ Եղեռնի սրբերի մասունքների տուփը ինչու եք այսօր բերել Ծիծեռնակաբերդ, ինչ է դա նշանակում, ինչ խորհրդանիշ ունի, կարծես նման բան երբեք չի եղել, ինչու եք նման որոշում կայացրել, բացատրեք մեզ, հասկանանք։ Այդ հարցին պատասխանի մեր լուսարարապետը։ Ու լսում եք ինչ ա ասում, ասում է, այդ հարցին կպատասխանի մեր լուսարարապետը։ Այսինքն դու սա գալիս Կտրիչ, դու այդ հարցի պատասխանը չունես։ Լուսարարապետը պիտի պատասխանի, հա։ Լավ, Կտրիչ, դու տեղյակ չես, որ քո լուսարարապետ Անանիա Աղեբան իրա հոպարի տղու տանն ա թռչիկ տալիս Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ձեռ ես առնում, արա։ Չէ, իրոք, էլի դու կանգնում ես քո շատ սիրելի լրագրողներին կուտ ես տալի, դե լրագրողների օգնությամբ ուզում ես մեզ կուտ տաս։ Անանիա, դուր ա, այդ լուսարարապետային զրթու զիբիլա որտեղ ա թռչիկ տալի։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, հոպարի տղու տանը։ Ցկցկում ա։ Ինքը պետք ա պատասխանի, թե դու ես որոշել Եղեռնի սրբերի մասունքների տուփը բերես Ծիծեռնակաբերդ։ Ճիշտն ասած, Աննան всё равно վիճակ ա, թե քո այդ Աղեբան, այդ Անանյան որտեղ ա թռչիկ տալի, որ պոզայով ա թռչիկ տալի, ում հետ ա թռչիկ տալի, էգ ա, որս ա, աբսոլյուտնո չի հուզում։ Որովհետև մենք արդեն սովոր ենք, էլի, որ դուք պիղծ եք, բոլորդ։ Բայց ստեղ մի հատ ուրիշ աբսուրդնի ժանրից հարց ա ծագում, էլի։ Կտրիչ, քեզ որ հարցնում են, էդ խի որոշեցի, հենց այս տարի Եղեռնի սրբերի մասունքների տուփը բերեք հուշարձան, Ծիծեռնակաբերդ։ Դու ասում ես, հարցրեք սրան, հարցրեք նրան։ Այսինքն դու, մի րոպե, էլի, դու համաձայնվում ես այդ հարցի հետ, որ այս տարի եք որոշել բերեք այդ մասունքների տուփը Ծիծեռնակաբերդ, հա, Կտրիչ։ Այսինքն դու չէիր կարող ասեիր, որ մենակ այս տարի չենք բերում, այսինքն դու չգիտեիր, ոչխար, դու տեղյակ չես անգամ, որ Եղեռնի սրբերի մասունքների տուփը 15 թվից հետո ամեն տարի Եղեռնի օրը բերում են հուշահամալիր։ Հա, տավարի ցավ։ Ճիշտ եմ հասկանում։ Կտրիչ Ներսիսյան։ Այսինքն դու տեղյակ չես։ Դու այնքան հեռու ես, թե Աստծուց, թե եկեղեցուց, թե ընդհանրապես սրբությունից։ Այսինքն դու սա գալիս, որ դու քո ձեռով 15 թվից այդ տուփը բերում ես ու տեղյակ չես ինչ ես բերում Ծիծեռնակաբերդ։ Այսինքն դու գաղափար չունես ինչ ես բերում Ծիծեռնակաբերդ, որպեսզի լրագրողների հարցին պատասխանես, ասես մենք այս տարի չենք որոշել, մենք 15 թվից ենք բերում։ Հա։ Կամ այդ կողքիդ կանգնած է Նարեկը, որի հոպարը եկեղեցու քավորն ա։ Նարեկ, դու էլ տեղյակ չէիր, որ 15 թվից այդ մասունքները բերում են Ծիծեռնակաբերդ։ Պրոստը ձեր սուրբը տեղյակ չի ինչ ա բերել Ծիծեռնակաբերդ։ Կամ մի հատ հարց տամ էլի քեզ։ Էդ որ լրագրողները ասում են, մենք լիքը հարցեր ունենք, պատասխանեք։ Վերջապես ինչ որ մեկը պիտի պատասխանի, թե չէ, ինչի թռար։ Էդ խի թռար, արա, այ թռած։ Օրինակ, ես լիքը հարցեր ունեմ քո նկատմամբ, Կտրիչ։ Ու պատասխաններիդ եմ սպասում։ Լիքը հարցեր ունեմ։ Ի՞նչ ա նշանակում սիրուհիներին Մայր Աթոռի գույք նվիրել։ Հե՞։ Կասես։ Մի հատ ժողովրդին բացատրի, տենանք Լոլա Գրիգորյանցը ով ա։ Կտրիչ Ներսիսյան։ Կամ մի հատ բացատրի, հասկանանք, խաթունն ում աղջիկն ա։ Եթե քո աղջիկը չի, էդ ոնց ա ստացվում, որ նախ առաջին այդքան նման ա քեզ, երկրորդը անունն էլ մորդ անունն ա, Խաթուն։ Կամ ոնց ա ստացվում, որ քեզ այդքան նման աղջիկը, որի անունը մորդ անունն ա, իր տղու անունն էլ Գարեգին ա։ Մի հատ հելի ժողովրդին բացատրի, այ տղա։ Հերիք ա կապիկություն անեք, արա։ Բացատրեք, ժողովուրդը լիքը հարցեր ունի։ Եկեղեցին ժողովրդի սեփականությունն ա, քո հոր դուքյանը չի։ Հելի բացատրություն տուր ժողովրդին։ Կան որ այդքան ասում ես արշավ, արշավ եկեղեցու դեմ։ Բա այդ Կարոն ախպերդ, ԿԳԲ-ի служащին, ԿԳԲ-ի участковին։ Հիմա ախպերդ ա, թե չէ։ Ախպերդ ա, թե չէ։ Հելեք պատասխանեք, արա։ Իսկ հիմա վերադառնամ են երեք մանեթանոց ողբացողներին, այն որ գոռում էին լաց, Ծիծեռնակաբերդը ջարդում են, էս են անում, էն են անում։ Ողբամ ես ձեր վրա, թքեմ ձեր նամուսին, խոռոփեմ ձեր մրթին։ Որովհետև դուք ամիսներով թե Սփյուռքի ժողովրդին, թե այստեղ մեր գյուղերի տատիկ պապիկներին ինֆարկտի էիք հասցնում։ Ուղեղները լցնելով, թե բա Նիկոլը հուշարձանը վերացնում է։ Բա խե գնացիք այդ հուշարձանը, եթե վերացրել է։ Հա, ձի գզողներ։ Խե գնացիք, եթիմներ։ Որ գնացիք, որտեղ դրեցիք այդ ծաղիկները ձեր։ Որտեղ դրեցիք։ Ջարդած էր, չէ՞։ Չկար, չէ՞։ Համալիրը վերացրած էր։ Որտեղ դրիք, այ քաղաքական պոռնիկներ։ Ու ասեմ, որ էս Եղեռնի պահով էս կապիկությունը արդեն դավադիտ ա անում։ Էլ մեկը չփորձեք, գաք ստեղ ողբաք, որ Ադրբեջանը կամ Թուրքիան ինչ որ մեր սրբություններ ա քանդում, էս ա անում, հիմա էլ տատիկ պապիկն ա քանդելու, էս անելու, էն անելու, բա չհասկացա, այ հոգնածներ։ Բա դուք գիտեք, այդ դրոշ վառելը մենակ դուք գիտեք, հա։ 30 տարի որ տենց ադրբեջանցու վրա ղժացիք։ Հիմա էլ ինքն ա ղժում, խեք զարմանում։ Բա он отыгрывается։ Բա ինչ գիտեիք, բան լավ դասատու ա ունեցել, ձեր նման։ Ձեր նման հոգեկան դասատուներ ա ունեցել։ Ու այդ ջահերով որ գնում եք տենց դրոշ եք վառում, հա, հաղթեցիք։ Մեկից ուզում եմ մի հատ հարց տամ։ Դրոշը վառելուց հետո ինչ հաղթանակ ենք մենք ձեռք բերում։ Դիվանագիտական կլինի, տնտեսական կլինի, չգիտեմ, տարածքների կլինի, մի հատ հաղթանակ ինձ բացատրեք, բերեք ստեղ հասկացրեք ինձ, որ ես հասկանամ ինչ եք հաղթել, արա։ 30 տարի վառեցիք ես շիս նման, աննասունի պես, դալբայոբի պես։ Ինչի հասաք։ Ինչի հասաք։ Ու հիմա զարմանում եք, որ հայկական դրոշներ են վառում, բա կվառեն։ Բայց գզողներ, բերեք մի հատ էլ ռուսի դրոշ վառեիք, թե կան զուջ ունեք։ Հը? Մասի սարը, Վանը, Կարսը ով ա տվել, կարող է ես եմ տվել։ Դաշնակ դու չես տվել, մի հատ էլ դաշնակի դրոշ վառեք։ Դաշնակի ձեռով չի Մասի սարը, Կարսը, Վանը, լրիվ ամեն ինչը տրվել։ Հը? Դաշնակի համաձայնությամբ չի եղել նորից Արցախը Ադրբեջանի կազմում, հը? Բոլշևիկների ժամանակ։ Բոլշևիկներն էլ գլուխ են գովում, թե լավ վարիանտ են որոշել, էլի, որ արյունահեղություն չլինի։ Տո լավ է։ Բա բերեք մի հատ ռուսի, մի հատ էլ դաշնակի դրոշ վառեիք, այդքան ճիշտ տղերք էիք։ Խի չեք վառել, ոռները չի երիք են։ Թե ինքներդ ձեզ մեղադրելու ի վիճակի չեք։ Այնքան անուղեղ եք, որ սենց չգիտես էլի ինչ անես, այ մարդ, ինչ անես, որ ձեր նման տականքները այլևս մեզ խայտառակ չանեն, մեր պետությունը, մեր գիտակից ժողովրդին չանեն տռած որպես աբորիգեն։ Չգիտեմ ինչ անենք։ Էդքան ջահելությունդ, որ գնում եք ջահերով, մեկն ու մեկը չկա մեջներիդ խելացի։ Մի հատ հարց տա, ապեր, ասենք դե վառեցիր։ Ինչ ստացար դրանից։ Դու ուզում ես Թուրքիան պրիզնատ գա, որ եղեռն արե։ Դու քեզ թվում ա, որ դրոշ վառելով ես ստիպելու, առը քեզ։ Աննասուն։ Ինչքան եք սենց ձեզ, չգիտեմ, օչխարի նման պահելու։ Ինչքան։ Ու դուք ուզում եք, որ ինչ-որ մեկը ձեզ հարգի։ Եթե դուք հարգանքի արժանի չեք, եթե դուք մարդու պահվածք չունեք, մի քանի անգամ արդեն ասել եմ, Եղեռնից հետո, 3-4 տարի հետո, դաշնակները գնացել են, ծնկի են եկել, չոքել են թուրքի դեմ, որ նորից ախպեր դառնան։ Մի հատ եկեք սաղը բացատրեք, աչոտ տվեք այս ժողովրդին, խեք նման քայլի գնաց, էդի մեկ։ Երկրորդը, այդ ռուսը, որ բռնեց իրա ձեռով, տվեց, Վան, Կարս, Մասիս, ամեն ինչ տվեց, ոսկիներն էլ տվեց, որ Թուրքիան լավ զարգանա, որտեւ ախպերներ են։ Ինչի քեզ թույլ չտվեց, հայ մարդ, ինչի քեզ թույլ չտվեց, որ դու ողբաս, որ դու լացես, այս հուշահամալիրը խի ա 50-ականներից հետո թույլ տվել, որ կառուցել, ոչ թե թույլ տվել, այլ ասել ա արագ-արագ կառուցեք, խի, այ անուղեղներ, հերիք արա ձեզ դնեք էշի տեղ։ Չէ, եթե դուք էշ եք, ձեր պրոբլեմն ա, մեզ էշի տեղ մի դրեք, մեր անունից մի խոսեք, ու ընդհանրապես ես պահանջում եմ իմ պետությունից այլևս նման արարքները քրեականացնի, որովհետև ես չեմ պատրաստվում այս եթիմների արածի պատճառով չպատասխան տամ։ Խի պետք է իմ պետությունը պատասխան տա, իմ դրոշը վառվի ինչ-որ միտեղ, այս եթիմների հաճույք ստանալու պատճառով։ Սրանք ընդամենը կայֆ են բռնում, խայփ են բռնում այդ պահին, ուրիշ ոչինչ։ Իսկ այնտեղ իմ դրոշն են գցում ասֆալտին, վրեն բենզին լցնում ու վառում։ Էլ չեմ ասում մնացած պղծությունները։ Ի վերջո պետություն, ուշադրություն դարձրեք, հերիք այս երկրի մեջ ամեն ինչ թույլ տաք։ Դա ակցիա չի։ Դա անդաստիարակություն է, դա հակապետական քայլ է։ Սա իմ կարծիքն է։ Իսկ վաղը ես կխոսեմ երեկվա տոնի մասին։ Ինչքան նյութեր եմ տեսել, ինչ եմ տեսել ու ինչ կատարվեց այնտեղ, հենց կոնկրետ ինձ հետ։ Ուշադրի կոմենտարյաները։ Կանդրադառնամ հատուկ ձեզ, այդ թուրք գզողներ։ Այսքանը։